Առաջի փոփոխությունը, որ նախատեսում ենք իրականացնել, վերաբերում է ընտանիքում երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան կապակցությամբ տրվող պետական աջակցության ծրագրին, որը ուժի մեջ էր մտել 2022 թվականի հունվարի 1-ից և ավարտվում է 2025 թվականի դեկտեմբերի 31-ին, այսինքն այս տարվա վերջում։ Եվ մեր հետազոտությունները և վերլուծությունները և նաև միջազգային փորձը ցույց է տալիս, որ նման աջակցության ծրագրերը ամենակարևոր ժողովրդագրական աջակցության ծրագրերից են, որոնք նպաստում են ընտանիքներում երրորդ և հաջորդ երեխաների ծննդյանը և ըստ էության աջակցում են ընտանիքներին երկարատև ժամանակ, մեր դեպքում մինչև 6 տարեկան։ Եվ առաջարկում ենք այս աջակցության ծրագիրը իր ավարտից հետո վերածել մշտական պետական նպաստի, որը կտրվի նույն տրամաբանությամբ, այսինքն երրորդ և հաջորդ երեխային 50,000 դրամի չափով մինչև 6 տարեկան։ Բայց միանգամից ուզում եմ հավելել, որ հաշվի առնելով, որ այս դեպքում էլ մենք ունենք հետվճարի մեխանիզմ, ըստ էության մեր նոր 20% դրույքաչափով, որը հունվարի 1-ից կմտնի, սա նույնպես դառնում է 60,000 դրամ, այսինքն ընտանիքները կարող են ստանալ 60,000 դրամ 50,000-ի փոխարեն հետվճարի մեխանիզմով, այսինքն հետվճարի մեխանիզմը Անկանխիկ առևտրի դեպքում։ Այո, այո, անկանխիկ առևտրի։ Այսինքն ամեն ինչը անկանխիկ է տրվում և անկանխիկ առևտրի դեպքում նրանք կարող են 60,000-ի դարձնել այս Կենսաթոշակառուներին և նպաստառուների բոլոր տեսակի նպաստները, այդ թվում սա հատուկ եմ նշում, և 6 տարում գումարային, 6 տարում գումարային դա մոտավորապես կազմում է 4 միլիոն 320 հազար դրամ, այսինքն մեկ երեխային տրվող նպաստի չափը, և եթե կլինեն արդեն այլ շատ երեխաներ, համապատասխան անգամ ավել։ Ուզում եմ նաև հատուկ նշել, որ այս ծրագրով վերջի տվյալներով հոկտեմբեր ամսվա դրությամբ արդեն աջակցություն ստանում է 38,816 երեխա, այսինքն այսքան երեխաների համար վճարվում է այսքան գումար, և մենք մինչ օրս ծախսել ենք սրա վրա 51 միլիարդ 840 միլիոն դրամ, ինքը բավական լայնածավալ, բավական մասշտաբային ծրագիր է, և առաջարկում ենք այն դարձնել մշտական։ Հաջորդ փոփոխությունը, որը առաջարկում ենք իրականացնել, վերաբերում է երեխայի միանվագ ծննդյան նպաստներին, որը այս պահի դրությամբ կարգավորվում է ըստ երեխայի կարգաթվի, այսինքն կախված նրանից, թե երեխան որերորդն է ընտանիքում, առաջինը, երկրորդը, երրորդը, չորրորդը և հինգերորդը, տրվում է տարբեր չափի աջակցություն, առաջինի և երկրորդի դեպքում տրվում է 300,000 դրամ, երրորդ, չորրորդի դեպքում 1 միլիոն դրամ և 1.5 միլիոն դրամ հինգերորդ և հաջորդ երեխայի դեպքում։ Հաշվի առնելով կրկին թե մեր ունեցած փորձը և թե նաև միջազգային փորձը և թե նաև այն տրամաբանությունը, որ դրված է այս նպաստի հիմքում, ինչը երեխայի ծննդյան շուրջ ծագող խնդիրները լուծելուն է միտված, այսինքն դա այդ պահին առաջացող ծախսերն են ընտանիքի, որոնք որևէ կարգաթվով ըստ էության պայմանավորված չեն, կապ չունի, որերորդ երեխան է ծնվում, ծախսերը միատեսակ են, առաջարկում ենք այն համահարթեցնել, նաև հաշվի առնելով մի հանգամանք, որ հաճախ այս նպաստը դիտվում է ոչ իր հիմնական նպատակով շատ ընտանիքների կողմից, և մենք ունենում ենք նաև դեպքեր, և իրենք շատ են, եթե կարիք կլինի, թվերն էլ կասեմ, երբ որ հատկապես հինգերորդ և հաջորդ երեխայի դեպքում ընտանիքները երեխա են ունենում պարզապես այս գումարի համար, և հետո շատ մեծ դժվարություններ են ունենում այդ երեխաներին խնամելու, դաստիարակելու և ըստ էության մեծացնելու։ Առաջարկում ենք բոլորի դեպքում սահմանել 500,000 դրամ, ինչը նշանակում է, որ առաջին և երկրորդ երեխայի դեպքում մենք ունենում ենք աճ, և ես կարող եմ ասել, որ օրինակ 2024 թվականին Ներեք, պարոն Թորոսյան, բայց բոլորի դեպքում էլ ունենում ենք աճ, որովհետև մենք հիմա էքսպերիմենտալ ծրագիրը դարձնում ենք արդեն ծրագրային։ Նախորդ կտորով բոլոր դեպքերում այո։ Բայց ուզում եմ մենք այդ նյուանսը ճիշտ արձանագրենք։ Մենք նախկինում ունեինք 300,000, 300,000, 500,000, 1 միլիոն, 1.5 միլիոն։ Հիմա մենք այս երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան դեպքումը արդեն ոչ թե էքսպերիմենտ, այսպես պիլոտային ծրագիր, այլ դառնում է մշտական ծրագիր։ Այսինքն հիմա ստացվում է, որ մենք առաջին երեխայի ծննդյան գումարը ավելացնում ենք 200,000 դրամով, երկրորդ երեխայի ծննդյան գումարը ավելացնում ենք 200,000 դրամով, երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի համար այլևս մշտապես վճարվող ամիսը 50,000 վճարում ենք, պլյուս այդ 500,000-ը։ այո։ Այսինքն իրականում բոլորի դեպքում էլ ավելացվում։ Դե ես հատուկ նշեցի 4 միլիոն 320-ը, որ ըստ էության այդ գումարային թիվն է նաև գալիս մեկ երեխային վճարվող նպաստի չափով, պարզապես ուզում եմ ասել, որ 21600 երեխա մենք ունենում ենք հենց առաջին եւ երկրորդ կարգաթվով ծնվող եւ 300-ը միանգամից դառնալու է 500,000, սակայն այս կարգավորումը ուժի մեջ է մտնելու սեպտեմբերի 1-ից, սա էլ եմ հատուկ ուզում նշել, որպեսզի որևէ կերպ չանդրադառնա այս պահին երեխա սպասող ընտանիքների վրա, երկու դեպքում էլ մտնելու է սեպտեմբերի 1-ից։